Ամանորին ընթառաջ, անհավանական, մեծ, շատ մեծ զեղչեր Venus Electronic խանութ սրահներում։ Դուք դիտում եք առաջին լրատվականը ողջույն, տաղավարում աշխատում է Ժիրայր Ոսկանյանը և այժմ ուղիղ տեսակապով զրուցելու եմ միջազգային իրավունքի մասնագետ Արա Խզմալյանի հետ։ Բարի օր, պարոն Խզմալյան։ Նախօրեին Մոսկվայում տեղի ունեցավ Պուտին-Փաշինյան-Ալիև եռակողմ ձևաչափով հանդիպումը և այստեղից մեծապես մեր սպասումները մասնավորապես կապված էին մեր գերիների հարցի հետ։ Մենք ակնկալում ենք, որ դա ի վերջո հնարավոր կլինի համաձայնության հասնել Մոսկվայում և հարցին լուծում կտրվի մեր հայրենակիցները կվերադառնան հայրենիք, սակայն դա տեղի չունեցավ, թեև հանդիպումից առաջ Հայաստանը հայտարարում էր, որ օրինակ ճանապարհների ապաշրջափակման և հաղորդուղիների բացման մասին չի կարող խոսք լինել, քանի դեռ օրինակ մենք ունենք կենսական առաջնահերթություն ներկայացնող չլուծված հարցեր, այդ թվում դրանցից առաջնայիններից մեկը հենց գերիների հարցն է։ Ամեն դեպքում կխնդրեմ մեզ նաև միջազգային իրավունքի տեսանկյունից ստեղծված իրավիճակը ներկայացնել, կան տարբեր կոնվենցիաներ եւ այլն, ինչու հնարավոր չի լինում վերադարձնել գերիներին, ինչու այստեղ միջազգային կարգավորումները չեն գործում եւ այսպես ասենք, իրենց տեղը զիջում են ավելի քաղաքական նպատակահարմարություններին։ Այս առումով շատ հստակ է ամեն ինչ միջազգային իրավունքի տեսանկյունից Ադրբեջանը ունի պարտավորություն հնարավորինս շուտ վերադարձնել բոլոր գերեվարված անձանց։ Դա արհեստական ձգձգելը փաստացի զգալի հավանականությամբ որակվելու է այդ անձանց իրավունքների խախտում։ Այստեղ մենք գործ ունենք միջազգային մարդասիրական իրավունքի նորմերի հետ, որոնք պահանջում են հակամարտության ավարտից հետո առանց հապաղման բոլոր անձանց վերադարձնել գերեվարված, այդ կապակցությամբ Ադրբեջանը կարծես փորձում է տարբեր ստրատեգիաներ առաջ քաշել, առ այն, որ մի մասը անձանց փաստացի ոչ թե ռազմագերի են, այլ հանցավոր արժեք գործած ընդհանուր միջև Ադրբեջանի հպատակներ, քաղաքացիներ, ինչը անհեթեթ է։ Մեղմ ասած, նաև անհեթեթ է արդեն հակամարտությունից հետո գերեվարված անձանց մասով նման արգումենտացիան, քանի որ այստեղ արդեն պարզապես ռազմագերի վերցնելու հնարավորություն արդեն Ադրբեջանը չուներ եւ դա արդեն ուղիղ կերպով մարդու իրավունքների խախտում է առանց նայելու միջազգային մարդասիրական իրավունքին։ Այո, ցավալին այն է, որ խնդիրը գործնական լուծում չի ստանում։ Այս առումով իրավունքի շրջանակներում հարկադրման մեխանիզմները շատ քիչ են եւ դանդաղ, եւ Ադրբեջանը անշուշտ օգտվում է այդ թերությունից եւ ժամանակ է ցկում։ Եթե Ադրբեջանը խախտում է միջազգային մարդասիրական իրավունքները, կան հարկադրման մեխանիզմներ, սակայն դրանք գործում են դանդաղ եւ այլն, ինչպես դուք նշեցիք, որոնք են այդ մեխանիզմները, նկատի ունեմ նրանք, որոնց շուրջ պետք է աշխատի Հայաստանի Հանրապետությունը, դիվանագիտությունը, նաեւ իրավական հարթությամբ, որ ուղղությամբ պետք է լինի մեր աշխատանքը եւ տեսնում եք արդյոք նման աշխատանք, թե դրանք սովորաբար թափանցիկ կամ հանրային պրոցեսներ չեն։ Առնվազն մեկ գործընթացներից լավ տեսանելի է, դա մարդու իրավունքների եվրոպական դատարանում Հայաստանի ներկայացուցիչ գործողություններն են, գրասենյակի գործողություններն են, դրանք սկսվել են հենց առաջի օրերից պատերազմի եւ շարունակվում են, եւ առաջում են իհարկե ոչ միայն ռազմագերիների եւ գերեվարված անձանց իրավունքներին, նաեւ այլ խախտումներին, բայց այդ թվում այդ մասով շատ ակտիվ է ինչպես գրասենյակ, այդպես էլ նաև որոշ դիմումներ են ներկայացվել հենց ընտանիքների շահերը ներկայացնող փաստաբանական խմբերի կողմից, այդ գործընթացները ընթացքում են, բնականաբար ամբողջությամբ չեն հանրայնացված, բայց պարբերաբար տեղեկություններ ստացվում են, պարբերաբար նաև մարդու իրավունքների եվրոպական դատարանի
միջանկյալ որոշումներ ենք տեսնում այդ մասով, այսինքն այդ մասով գործընթացը կա, չեմ կարծում, որ ավելին կարելի էր անել, առավելագույնը ինչ կարող է ավելարվել, դա կախված է փաստական տեղեկությունների հասանելիությունից, այսինքն հենց լրացուցիչ տեղեկություններ են լինում այս կամ այն անձի գերեվարման վերաբերյալ, ասես թե անհապաղ գործողությունները նաև այդ անձած մասով են իրականացվում։ Դա մի ուղղություն է։ Մյուս ուղղությունը սա մարդու իրավունքների ուղղակի շփոթենք, մարդասիրական իրավունքի խախտումների գծով չկա, միջպետական դատականացիան, որին կարելի է պարզապես դիմել առանց հատուկ համաձայնության երկու պետությունների միջև։ Մյուս ուղղության մասով մենք մեկ քայլ տեսանք, դա ԱԳՆ հայտ գրություններ, ԱԳՆ-ի գրություններ Ադրբեջանի ԱԳՆ-ին, եթե չեմ սխալվի, նոյեմբերի 13-ին, որում պահանջ էր ներկայացնում դադարեցնել խտրականության բոլոր ձևերի արգելման մասին կոնվենցիայի խախտումները, դա առաջին քայլն էր, որը թույլ է տալիս այնուհետ փորձել բանակցային գործընթաց վարել եւ այնուհետ դրա ձախողման դեպքում, որը կարծում եմ միանշանակ լինելու է ձախողումը այս առումով, դիմել արդեն ՄԱԿ-ի արտադատության միջազգային դատարան այդ կոնվենցիայի խախտումների վերաբերյալ եւ այստեղ կրկին խոսքը ոչ միայն, բայց նաեւ ռազմագերիների նկատմամբ Ադրբեջանի վարքագծի մասին է խոսքը եւ ժամկետներին է վերաբերվում եւ նրանց հանդեպ վերաբերմունքին եւ հայտարարություններին, որոնք այդ մասով արվում են, դրանք բոլորը ավելի շատ ավելի լայն խտրական քաղաքականության, հայատյաց քաղաքականության մասնիկ են կազմում եւ այդ համատեքստում քայլեր պետք է ձեռնարկվեն Հայաստանի կողմից ռազմագերիներին վերաբերող իրավական գործընթացների մասով թերևս դրա այս երկու ուղղությունն են որ պետք է մեկի առումով մենք տեսնում ենք ակտիվ գործողություններ մյուսի առումով դեռ շարունակությունը չի երևում բայց չեմ բացառում որ քայլեր կլինեն Այսինքն սրանք են այն համալիր գործիքները, գործիքակազմը կամ քայլերը, որոնք պետք է իրականացնեն, որպեսզի հետագայում ապահովեն մեր գերեվարած անձանց վերադարձը հայրենիք։ Նկատի ունեմ գուցե անհրաժեշտություն կա նաև քաղաքական մակարդակում կոմունիկացիաների, նաև տարբեր երկրների, պետությունների հետ, Եվրամիության հետ աշխատանք, Միացյալ Նահանգների հետ աշխատանք, քանի որ գերիների մասով մենք մեծապես տեսնում ենք, թե քաղաքական մակարդակում, աշխատանքը տարվում էր բացառապես ռուսական կողմի հետ եւ նախորդեի հանդիպումը ցույց տվեց, որ ռուսական կողմը այսպես ձևակերպենք չկարողացավ լուծել հայկական առաջնահերթություններից մեկը։ Միանշանակ ձեր բարձրացված բոլոր ուղղությունները եւ շատ այլ ուղղություններ պետք է օգտագործեն, դա արդեն դիվանագիտական գործիքակազմն է, այն երկուսը իրավական գործիքներն են, դիվանագիտական գործիքակազմի առումով անշուշտ պետք է ոչ միայն ձեր նշված պետություններին եւ կազմակերպություններին, այլ նաեւ ՄԱԿ-ի հարթակում մի շարք այլ պետությունների հետ ու հնարավորինս շատ այլ պետությունների հետ հարաբերությունների մակարդակում այդ հարցերը բարձրաձայն է եկեք չմոռանանք որ պատերազմի ամբողջ ընթացքում կարծես թե բավական սատարող դիրքորոշումներ կային ոչ միայն ավանդական խաղացողների, ԱՄՆ եւ կողմից, այլ նաեւ արաբական պետություններ, Հնդկաստան, հնարավոր է նաեւ Չինաստանի մասով, չնայած կարծես թե пассив էր այս հակամարտության մասով Չինաստանը հարաբերական։ Այսինքն դիվանագիտական ասպարեզում բոլոր հնարավոր ռեսուրսները պետք է հրամայական է որ օգտագործվեն։ Այստեղ երկրորդ կարծիք չի կարող լինել, չի կարելի ապավինել մեկ պետության հնարավորություններին կամ ցանկության։ Չի կարողացել թե չի ուզեցել դա ամեն դեպքում չի կարելի եզրափակել մեկ պետության միջնորդությամբ։ Իսկ մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի աշխատանքն այդ ուղղությամբ ինչպես է գնահատում։ Խիստ դրական, անշուշտ այն բոլոր զեկույցները, որոնք հրապարակվում են եւ որքանով որ տեղեկությունները հասանել են նաեւ շատ անգամներ
փակ ռեժիմով զեկույցներ ուղարկում են անմիջապես միջազգային իրավապաշտպան կազմակերպություններ եւ դա շատ կարևոր աշխատանք է առաջին հերթին պետք է շատ կարևորել փաստահավաք աշխատանքը եւ նաեւ այդ բոլոր զեկույցները որոնք ամփոփում են այդ աշխատանքը եւ տարբեր հարթակներում առաջ են տանում այս խնդիրը Պարզապես MIP-ի դեպքում այդ գործընթացները չեն կարող բերել որևէ հարկադրանքի միջոցների կիրառման, որևէ դատական ակտի, բայց դրանով հանդերձ շատ կարևոր աշխատանք է։ Շնորհակալ եմ զրույցի դիտարկումների համար, հուսանք, որ հայկական կողմին կհաջողվի թե դիվանագիտական, նաև իրավական դաշտում համալիր մոտեցում ցուցաբերել եւ ի վերջո մեր քաղաքացիներն ովքեր գտնվում են այժմ Ադրբեջանում կվերադառնան հայրենիք շնորհակալ եմ զրույցի համար Հարգելի հեռուստադիտողներ ուղիղ տեսակապով զրուցում էի միջազգային իրավունքի մասնագետ Արա Խզմալյանի հետ շարունակեք հետևել մեր աշխատանքին